Միջազգային վարպետ Ալեքս Սահակյանը, չնայած զինծառայության մեջ լինելուն, այս իրադարձությունը բաց թողնել չկարողացաւ։ Փետրվարի 17-ին մեկնարկել է Կապան քաղաքի շախմատի առաջնությունը արագ մրցաձևից։ Մարզաձևի սիրահարները մանկապատանեկան ստեղծագործական կենտրոնում են հավաքվել։ Այստեղ քանի որ շատ են, հիմնական մասը փոքր տարիքով շախմատիստներ, նրանց համար ավելի անհրաժեշտ է փորձառու շախմատիստների հետ շփումը, խաղը, եւ սա նրանց համար լավ հնարավորություն է ուժեղ շախմատիստների հետ պայքարելու համար։ Առաջնությանը ուժերը չափում են բոլոր այն շախմատիստները, որոնք ունեն որակավորման առնվազն երկրորդ կարգ։ Այս տարի մասնակիցները 19 են։ Տիգրան Պետրոսյանից ամենաշատը հայ շախմատիստը, դրա համար եմ սիրել։ Լավ եմ տրամադրված, պատրաստվում եմ հաղթել։ Փորձում ենք նոր շունչ տալ այս գեղեցիկ մարզաձևին, էլ ավելի հետաքրքրացնենք Կապան քաղաքում շախմատի աշխարհը եւ միասնական փորձում ենք անել ամենը նշված քայլերը իրականացնելու։ Մրցաշարի հաղթող եռյակը հայտնի կդառնա փետրվարի 19-ին։ Ավանդույթի համաձայն նրանք կարժանանան համապատասխան կարգի մեդալների եւ հավաստագրերի, ինչպես նաեւ դրամական պարգեւների։ Աննա Մելքումյան, Տիգրան Թումանյան, Սյունիք, լուրեր։